Ռուսաստանի եւ Գերմանիայի հարաբերությունները սրվել են ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնու պատճառով։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը հայտարարություն է տարածել եւ նշել, թե Գերմանիայի կառավարության գործողությունները կոչ թշնամական սադրանք են Ռուսաստանի դեմ։ Մոսկվայում Գերմանիայի դեսպան Գեզա Անդրեաս ֆոն Գայրին հրավիրել են արտաքին գործերի նախարարություն եւ բողոքի նոտա են հղել նրան։ Ռուսական կողմը լկտիություն է ունեցել հայտարարելու, թե Նավալնու իրավիճակի հետևանքների պատասխանատվությունը կրում է Գերմանիան եւ ՆԱՏՕ-ի եւ Եվրամիության երկրները։ Գերմանական լրատվամիջոցների փոխանցմամբ հատուկ ծառայությունների ներկայացուցիչները կարողացել են համոզիչ ապացուցել, որ ընդդիմադիր քաղաքական գործչի թունավորման հետևում իրականում կանգնած են Ռուսաստանի պետական գերատեսչությունները։ Ըստ ամենայնի, փորձագետներին հաջողվել է պարզել Նովիչոկ խմբի տարբեր տեսակի թունավոր նյութերի շարքում այս թույնի ճշգրիտ տեսակը և հետազոտական ծառայությունների տեղեկությունների միջոցով եզրակացություններ անել, թե ով է կանգնած թունավորման հետևում, նշել է Bild-ը։ Նշենք, որ մեծ յոթնյակի երկրները Ռուսաստանին կոչ են արել հրատապ պարզաբանել, թե ով է պատասխանատու Ալեքսեյ Նավալնու թունավորման համար և մեղավորների պատասխանատվության կանչել, ասվում է այդ երկրների արտգործնախարարների համատեղ հայտարարության մեջ։ Նավալնուն հիվանդանոց էին տեղափոխել օգոստոսի 20-ին Օմսկում, երբ նրա ինքնազգացողությունը վատացել էր Տոմսկից Մոսկվա տանող ինքնաթիռում։ Զննումից հետո Օմսկի հիվանդանոցի բժիշկները որպես հիմնական ախտորոշում նշել են նյութափոխանակության խանգարումը, որն առաջացրել է արյան մեջ շաքարի մակարդակի կտրուկ անկում։ Գերմանական բժիշկները պնդում են, որ Նավալնին թունավորել են Նովիչոկ տեսակի ռազմական նյութով։ Նավալնի վիճակը նախորդին բարելավվել է, նրան կարողացել են դուրս բերել կոմայից։